ինձ բոլոր վարդնեվացվել, տոն է այսօր հայության, ու իրով է քոր կյանքս լծվել, անուշոր անհայաստան, ու իրով է քոր կյանքս լծվել, անուշոր անհայաստան, միշտ երկիր, հայոց կանաչ գարվում, ինձ երկիր, կոչուկ նաղ աշխարում, միշտ վարարի, Բարի երեկո տիկնայք և պարոնայք, բարի գալուստ օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոն։ Բարի երեկո։ Ալեքսանդր Սպենդյարանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում այսօր հավաքվել են մարդիկ, ովքեր գիտեն գնահատել հայ ազգային աշուղական և իհարկե ժողովրդական մաքշամաքուր արվեստը։ Արվեստ, որը դարեր շարունակ անցնելով հրի ու սրի միջով պահպանել է իր զուլալ ինքնությունն ու մեր ազգային դիմագիծը։ Եվ այսօր նույնպես ունենք պատիվ և բախտավորություն վայելելու մեր մաքուր ու զուլալ արվեստը մեր ժամանակների երիտասարդ տաղանդաշատ արտիստ Ասատուր Ասլանյանի ինքնատիպ մեկնաբանությամբ։ Հոգեբաներն ասում են, որ վաղ հասակում տան պատերից ներս ստացած դաստիարակությունը լսած երգն ու խոսքը տպավորիչ են մարդու համար։ Դրանք պահպանվում են մեր ենթագիտակցության մեջ և կյանքի ընթացքում անընդհատ պտուղներ տալիս արման։ Մեր այսօրվա հերոսի պարագայում վստահորեն կարող ենք ասել, որ տանը լսածը արմատներ տվեց ու ճանապարհները նրան տարիներ առաջ տարան Ջիվանու անվան աշուղական դպրոց, որտեղ և սովորեց ու հմտացավ տաղանդաշատ վարպետների մոտ։ Եվ ի վերջո հայ երգի ու արվեստի հանդեպ սերն ու ձգտումը հաղթանակած դուրս եկան և երիտասարդ Ասատուր Ասլանյանի առջև բացվեց մի նոր ճանապարհ դեպի Հայաստանի Հանրապետության Հանրային ռադիոյի Սայաթ Նովա աշուղական երգի պետական վաստակավոր անսամբլ։ Ինձ համար անսահման պատիվ էր երգել ավանդույթներով հարուստ մի կոլեկտիվում, որը ղեկավարում է Հանրապետության ժողովրդական արտիստ Թովմաս Պողոսյանը, իր խոսքում նշում է Ասատուր Ասլանյանը։ Այնուհետև, երբ Հանրապետության վաստակավոր արտիստ Արուս Գուլանյանը ստեղծեց Նազանի ժողգործիքների անսամբլը, Ասատուր Ասլանյանը զբաղեցրեց իր արժանվույն տեղը վերոհիշյալ կոլեկտիվում։ Եվ այսպես կոլեկտիվներն եկան լրացնելու միմյանց և հմտություն տալու երիտասարդ երգչին։ Հայ համերգ արվեստի միջազգային կենտրոն, Ալմաս ժողգործիքների անսամբլ, Գարդմանի կանչ երգիպարի անսամբլ և այլն, և այլն։ Արդեն 10 տարուց ավելի է հայ արվեստասեր հասարակությունը ընդունում ու ծափահարում է այս երիտասարդ արտիստին, ով կուլ չգնալով համաշխարային համահարթեցման հորձանուտներին մատուցում է բացառապես մաքրամաքուր ազգային արվեստ։ Եվ այսօրվա իդեպ համերգ երեկոն առաջինը չէ, որ որպես հոբելյանական ենք ներկայացնում, տարվա ընթացքում շատ հոբելյանական համերգ երեկոններ են տեղի ունեցել, բայց այսօրվանը կարելի է անվանել այդ հոբելյանական համերգ երեկոների շարքի ամփոփումը։ Հոբելյանական երեկոն կազմակերպել են Հայաստանի երգիչների միությունը և VA Music Production-ը, ձեր ծափահարությունները, շնորհակալություն իրենց։ Բեմահարթակում է Հայաստանի Հանրապետության Հանրային ռադիոյի Արամ Մերանգուլյանի անվան ժողովրդական գործիքների պետական վաստակավոր անսամբլը, գեղարվեստական ղեկավար, Հանրապետության ժողովրդական արտիստ Մայեստրո Ռուբեն Մաթևոսյանի ղեկավարությամբ։ Ողջ երեկո ձեզ հետ կլինե նաև իմ շատ համակրելի կոլեգա Արման Մարկարյանը։ Եվ իհարկե գեղեցկուի երգչուի, հուսամ որ այսօր նա կերգի ձեզ համար, Թամարա Ժամհարյանը։ Հանրապետության գլխավոր թատրոնի բեմում է այսօրվա մեր հերոսը Ասատուր Ասլանյանը, իհարկե ձեր բուրըն ծափահարությունների ներկա։ Ասատուր Ասլանյան։
زخورت خورنا زمران ما وقانو كيرت خا Oh.
Ասատուր Ասլանյան։ Տիկնայք եւ պարոնայք, ավելի շատ իհարկե տիկնայք այս պահին, քանի որ այսօրերին առանձնահատուկ կերպով մենք բոլորս արժևորում ենք եւ շնորհավորում մեր սիրելի կանանց ու մայրերին կանանց միամսյակի կապակցությամբ, եկեք տղամարդկանցով եւս մեկ անգամ ծափարենք բուրըն բոլոր կանանց, ովքեր ներկա են դալիճում եւ շնորհավորենք։ Շնորհակալություն։ Ջիվանու գեղեցիկ երգը, որը կոչվում է Մայրիկ, հենց հիմա սիրով նվիրենք բոլոր կանանց, իհարկե Ասատուր Ասլանյանի կատարմամբ։ Գնացինք։ Շնորհակալություն, բարի երեկո, հարգարժան հանդիսատես, սիրելի հյուրեր, ներկաներ։ Ես ուզում եմ իմ խորին երախտագիտությունը հայտնել ձեզ ձեր ներկայության համար։ Այն բանի համար, որ եկաք, եկել եք արժևորելու իմ այսօրվա համար շատ կարևորագույն եւ շատ սպասված երեկոն։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր իմ կողքին են այս 10 տարիների ընթացքում, ամենակարևորը շնորհակալ եմ ձեզ, որ կաք, որ գնահատում եւ ստիպում եք անել էլ ավելին։ Բոլորիդ մաղթում եմ բարի վայելում եւ ինչպես նշեց սիրելի Արման Մարգարյանը, շնորհավորում եմ բոլոր կանանց եւ մայրերին իրենց հրաշալի միամսյակի կապակցությամբ։ Ընտրության համար հեղինակն ու ստեղծագործությունն այս պահին պետք է հնչի այդքան էլ ծանոթ չէ հասարակությանը, այս նրա մեծ կտավի գործերը գիտենք ու վստահորեն կարող ենք ասել, որ սիրված են բոլորիս կողմից. Արծվաբերդ, Բաղդասար աղբար օպերաներ, որոնց հեղինակն է Արցախ աշխարհի տաղանդաշատ կոմպոզիտոր Անդրեյ Բաբաևը։ Եվ այսպես Անդրեյ Բաբաև դարձել եմ քո գերին, կատարում է Ասատուր Ասլանյանը, դիմավորենք։ I see you, love you, got me running,
Շարունակում ենք երեկոն, հաջորդ ստեղծագործությունը պատկանում է Աշուխ Շահենի գրչին և կոչվում է «Զեփյուռ կդառնամ»։ Shut up.
հայկական մշակույթի զարգացման բազմադարյան պատմության մեջ իր յուրահատկությամբ աչքի է ընկնում պատմական Հայաստանի արևելյան հատվածի Արցախի մշակույթը, որն իր մեջ բյուրեղացրել է հայ էթնոսի բնորոշ գծեր։ Դաժան փորձություններով անցած Արցախ աշխարհը տեր կանգնելով իր հարուստ մշակութային ժառանգության այսօր նույնպես նպաստն է բերում համազգային մշակույթի գանձարանին։ Արցախյան արվեստի տարածման ու հանրահռչակման գործում իր անուրանալի վաստակն ունի մեր օրերի տաղանդաշատ երգչուհի Հայաստանի Հանրապետության երգիչների միության նախագահ Մադլեն Ասարյանը, ով նույնպես իր ողջույնն է բերել մեր շատ սիրելի Ասատուր Ասլանյանին։ Եվ Արցախի ժողովրդական երգտմբլաչի Խաչյանը կատարում են Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մադլեն Ասարյանը եւ Ասատուր Ասլանյանը։ Հիանալի կատակերգ վայելենք։ Հե Խաչան, Խաչան, հուվա տեսալ Խաչան ես, տեսալ չկ, կինամ շորկյան, տեսնամ շտեղա, դուք էլ չկ տեսալ, էսա կինամ մանգյամ կտանը։ Ադյա Խաչան հորս է, դուք էլ չկ տեսալ աժղովուրդ, ուրցրալում։ Է, կյամում, կյամում։ Ույ ճան էտ մարդախ են վր, ենչ տեղայ ես է։ Ima tu vas, aj, hačan, ima tu vas, aj, hačan.
خارکو میشت سرالانی هیچ کالاپن هیچ خارکو میشت سرالانی درها درها دملا خاشالین که تپسیا درها درها دملا خاشالین که تپسیا درها درها دملا خاشالین که تپسیا մեզ բոլորիս հայտնի է որպես սիրո երկերի վարպետ եւ իր դյութիչ խաղիկներով արդեն վաղուց բույն է դրել արվեստասեր հասարակության սրտերում։ Այո։ Աշուխ Շերամ, էլի երկինքն ամպելա, կրկին բեմը հարթակում է Ասատուր Ասլանյանը։ Ասատուր Ասլանյան։ Սելով Ասատուրի ժողովրդական երգերի մաքրամաքուր կատարումները աչքիս առաջ են գալիս մեր սիրելի Թովմասի ստեղծած դպրոցի բոլոր սաները, որոնց մեջ էր նաև Ասատուր Ասլանյանը, ով այսօր արդեն մեներքիչ է եւ վայելում է հասարակության սերն ու հարգանքը։ Վստահ եմ, որ նա այս ամենին հասել է աշխատասիրության եւ սիրո շնորհիվ։ Նաեւ վստահ եմ, որ տակավին երիտասարդ այս տղան դեռ շատ բաների է հասնելու հենց այդ սիրո եւ աշխատասիրության շնորհիվ։ Բարձր պայելով իր ուսուցիչների անուններն, ինչպես նաև հայ ազգային մշակույթի դերը մեր օրերում եւ իհարկե ապագայում։ Ժողովրդական արտիստ կոմպոզիտոր Էդուարդ Միրզոյան։ Մեր օրյա տաղանդաշատ ստեղծագործող Աշուխ Նազելու «Յարկ ուզեմ երգը» ուն կընդրենք Ասատուր Ասլանյանի եւ Հասմիկ Թորոսյանի մեկնաբանությամբ։ Yar kuzum, yok istemem
ճարկուսե բոյովուչին արկուսե աչքե դխում արկուսե բոյովուչին արկուսե աչքե դխում արկուսե այ գունիչին խաղկանե աղջիկներին դաղկանե այ գունիչին խաղկանե աղջիկներին դաղկանե բայց մեկի շատ եմ սիրում Բայց մեկի շատ եմ սիրում, ակում, ակում, ակում Հնականներին սկիզբ դրվեց Արցախի ազատագրական պայքարին իբրև ռազմական փայլուն գործողության։ Արցախի ազատագրումով ապահովվեց վերանկախնցյալ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությունը։ Այո, մեր քաջորդիների արյան ու կյանքի գնով մենք ազատագրեցինք մեր պապենական Արցախ աշխարը։ Հենց այդ հերոսական տղաներին է նվիրված Գուրգեն Գաբրելյանի Արցախի ֆիդայիններին երգը։ Խաղաղ երկինք մեր տղաներին ուժ ու կամ եւ իհարկե բեմը հարձակում է Ասատուր Ասլանյանը։ Այնինչ հայրերեն զսնել սնել Արցախ աշխարի նոր ֆիդայիններ, որ ձեր նախնյացպես չգիտեք քնել, չգիտեք զիջել ոսոխների մեր, որ ձեր նախնյացպես չգիտեք քնել, չգիտեք զիջել ոսոխների մեր, արդանգրանուկ մեծ է սենա
ջանը հողն է ուրանում, իսկ աջ վիդային իր կյանքը ջահել։ Աջվորդու եւ մարդիության, հանուն Արցախի եւ ողջայության, բարձը պահեցեք ոգին ծերարի, կաչվի տային է Արցախ աշխարի, բարձը պահեցեք ոգին ծերարի, կաչվի տային է Արցախ աշխարի, արտանգանիկներ ձեզ հրամանում, Ոսկե դարձրած հերեն են ջահել։ Հանը աջալ է հողն է ուրանում, իսկ աջ վիդային իր կյանքը ջահել։ Չարդավ աջալ է հողն է ուրանում, իսկ աջ վիդային իր կյանքը ջահել։ Չաուշ մի նոր անդրանիկ ու աղբյուր սերով, բարձը պահեցեք հոգին ծերարի, կաչվի տային է Արցախ աշխարի, բարձը պահեցեք հոգին ծերարի, կաչվի տային է Արցախ աշխարի, արդանդանիկներ ձեզ հրամանում, ոսկե դարձրած հերեն են ջահել։ Ասատուր Ասլանյան։ Տիկնակ եւ պարոնակ, համոզված եմ կհամաձայնվեք, որ յուրաքանչյուր այն երգիչը, արտիստը, այն մարդը, ով բարձրանում է բեմ եւ որը պրոպագանդում է մեր ազգային եւ ցանկացած երկրի ցանկացած ազգի ֆոլկլորային մշակույթը, իհարկե արժանի է ամենաբարձր ծափահարությունների, որովհետեւ մեր օրերում երաժշտական ինդուստրիան փոխվել է այնպես, որ չես հասկանում արդեն երկու գումարած երկու ինչ է անում, որովհետեւ կարող են այնտեղ 15 անել, ինչը հաճախ տեղի ունենում։ Եվ մանավանդ հայրենասիրական երգերի դեպքում մեր երկրի պարագայում, երբ որ ունենք ոչ այդքան հանգիստ սահման եւ ունենք մի քիչ վտանգավոր իրավիճակ սահմանում, շատ կարեւոր է, երբ որ երգիչները ոգեշնչում են մեր զինվոր եղբայրներին, ովքեր այնտեղ կանգնած են եւ պաշտպանում են մեր անդորը։ Այս ամենը հենց այնպես չասեցի, ասեմ, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանը հենց հիմա իմ ձեռքում, որով Ասատուր Ասլանյանը պարգևատրվում է Վազգեն Սարգսյան մեդալով։ Շնորհակալություն քեզ, որ պահում ես մեր հայկական մաքուր զուլալ երաժշտությունը եւ այսօր այս դահլիճում մենք այն հնարավորությունն ենք լսելու։ Շարունակում ենք Ասատուր Ասլանյանի բեմական տասամյա գործունեությանը նվիրված եզրափակիչ համերգ, եկեք եւս մեկ անգամ ծափարենք երիտասարդին, ով ջանք ու երան չի խնայում, որպեսզի տարածի մեր ազգային հայկական ժողովրդական երաժշտությունը։ Խոսք Իլիչ Բեգլարյանի, երաժշտությունը Մադլեն Ասարյանի, «Կանգ առեք հայեր», կատարում է Մադլեն Ասարյանը։ Ոչ է հայությանը, որպեսզի չթողնեն չհեռանան մեր անկախ ազատ Հայաստան։
هاي خلاتي هاي بيشتاري هاي أزغوبي يلا بايكاري شاتي رازم أنكا هاي أستا أزور هاي رديك تاقات بوراستا شاتي رازم أنكا هاي أستا أزور هاي Ասատուր Ասլանյանը իր տոնական ողջույնն է բերել Ալեքսանդր Սպենզերյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի մեներկչուհի հանրապետության վաստակավոր արտիստ Մագդա Մկրտչյանը։ Oh,
Սատուր Ասլանյանը երկար տարիներ աշխատել է Նազանի ժողգործիքների անսամբլում։ Եվ այսօր արվեստագիտ ընկերոջը ողջունելու են եկել Նազանի անսամբլը գերազանցական ղեկավար հանրապետության վաստակավոր արտիստ Արուս Գուլանյանը։
Գուլանյան, Ասատուր Ասլանյան և Նազանի անսամբլ։ Ասատուրը այն երիտասարդ երգիչներից է, ով իմ կարծիքով մտել է երգարվեստ ոչ միայն երգելու, այլ նաև պահպանելու ու տարածելու մեր բազմադարյա արվեստը։ Դրա վարապացույցն են նրա կողմից կազմակերպված տարբեր համերգները, որոնք ունեն ճանաչողական և բարեգործական բնույթ, որը պետք է իհարկե բարձր գնահատել։ Ասատուրը երիտասարդ սերնդի այն արվեստագետներից է, ով գիտի գնահատել ավագ սերնդին ու շարունակել նրանց գործը։ Իսկ բեմում Ասատուր Ասլանյանը իրեն դրսևորում է այնպես, որ յուրաքանչյուր ոք կարծում է, թե նա մի ամբողջ կյանք անցկացրել է այնտեղ։ Ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանի խոսքերն էին։ Եվ այսպես աշուղ միջած քերի դիմավորենք Ասատուր Ասլանյան։ Եվ պարոնայք, Ասատուր Ասլանյանին ողջունում է հայկական պարարվեստի արքայադուսը Լարիսա Հակոբյանը, Արցախի ժողովրդական պար, ուզոն դարա։
Աչիա Բեկլարյանի, երաժշտությունը Ալեքսեյ Հեքիմյանի, Ղարաբաղցի, սիրով ձեզ համար Ասատուր Ասլանյան։ مش باري مش سرطبات غرباتي مش سرطبات غرباتي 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 ولي نسيب باريكا دوغلا هيدا براتي مالك روشا غرباتي Իտնական է ու զորաբան, բազմավասակ Ղարաբաղցի, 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 ուրելին է սիմբարեկալ, դու նրա հետ ընկերացի, Տաղանդաշատ երկահան Նորայր Ժամհարյանի երկերը արդեն երկար տարիները ինչ սիրվել են բոլորիս կողմից և շատ ու շատ երիտասարդներ սկսել են իրենց գործունեությունը հենց նրա և նրա երկերի շնորհիվ։ Եվ այսօր մեր սիրելի հոբելարին ողջունում են տաղանդաշատ Նորայր Ժամհարյանը և ոչ պակաս տաղանդավոր նրա դուստրը Թամարա Ժամհարյանը։ Ձեր ծափարությունների ներքո «Իմ հասակը» կոչվում է Նորայր Ժամհարյանի ստեղծագործությունը, որը հիմա կհնչի։ Չմի չարաշունի,
հոժորը դեմքիս, ամենը ծալքն իր դերդն ունի, ծելությանը դեմ, ոչ ոգը ոչը մի ճարը չունի. Միշտ հապարդես, ինչ կա ոչ ինչ է, կլինեն արվեստագետներ, ովքեր բոլոր ժամանակներում կրողն են ազգային արվեստի։ Ասատուր Ասլանյանը գալիս է լրացնելու այդ արվեստագետների շարքը իր երիտասարդ ուսերին կրելով ազգային մշակույթի պահպանման և հանրահռչակման ազգանվեր պարտականությունը։ Ասատուր Ասլանյանին մաղթենք նորանոր վերելքներ ու հաջողություններ, ուժ և կորով արվեստի բարդ ու դժվարին ճանապարհն անցնելու անկոտրում կամք։ Վերջը վերջո խնդրենք Ասատուրին երգելու տեղը, գոնե մի քիչ խոսի էլ այսօր մեզ հետ, հասկանանք Ասատուրը ինչ է ուզում մեզ ասել։ Ասատուր Ասլանյան, ձեր ծափահարությունները։ Շնորհակալություն, միայն շնորհակալություն պիտի հայտնեմ, չեմ ուզում շատ խոսել, որովհետև հենց երեկոյի մտահղացումը, երբ ծագեց իրականացնել նմանատիպ մի երեկո, հիմքում ընկած էր միմիայն մի գաղափար՝ մատուցել, պրոպագանդել, հանրահռչակել մեր ազգային աշուղական ժողովրդական երգերը, այդ իսկ խնդրով ցանկություն չհայտնեցի, որ շատ խոսեմ։ Միմիայն կարող եմ ասել շնորհակալ եմ իմ շատ սիրելի հանդիսատեսին,
Այո, ծափարեք ինքներդ ձեզ, որովհետև առանց ձեզ մեր կատարած աշխատանքը իմաստ չունի ուղղակիորեն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր իրենց նպաստը բերեցին այսօրվա երեկոյի կայացման համար, եւ ուզում եմ իմ խորին երախտագիտությունը հայտնել այն թիմին, որն իմ թիկունքում էր, որովհետև ինչպես Էդուարդ Միրզոյանն էր նշել տարիներ առաջ, իհարկե տակավին երիտասարդ այս տղաս չէր կարող անել այն ամենը, ինչը այսօր դե բայց հիմա էլ է տակավին երիտասարդ Էդուարդ Միրզոյանի համար։ Հա, ուրախ եմ։ Բայց արդեն 10 տարի բեմում, ասա դու։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ իմ ողջ աշխատակազմին, իմ բոլոր ընկերներին, ովքեր այսօր իմ կողքին էին, Թամարա Ժամհարյանին, Արման Մարկարյանին։ Միշտ պատրաստ ենք, ասա դու ջան։ Միշտ։ Նազանիի ժողովրդիկների անսամբլին, Արուս Գուլանյանին, Սպայի տան զորական անսամբլին, որտեղ անցել են իմ կյանքի կարևորագույն երկու տարիները, արվեստագիտ իմ բոլոր ընկերներին եւ իմ առանձնահատուկ շնորհակալությունը, որը չէի կարող չնշել, Հայաստանի երգիչների միությանը, նախագահությամբ հանրապետության վաստակավոր արտիստ Մադլենա Սրյանի։ Անկեղծ հուզված եմ, առաջին անգամ է, որ հուզված եմ, չեմ կարողանում։ Առաջին անգամ է, որ խոսում ես բեմից այսքան երկար։ Շնորհակալություն, ուզում եմ մեր խորին եւ հատուկ շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության իդեմս նախարար Հասմիկ Պողոսյանին։ Շնորհակալություն քեզ, Ասատոր, ես իմ կողմից կարող եմ ասել։ Եկեք Ասատորին իրոք շատ բարձր ծափարենք, որովհետեւ քիչ առաջ Այո։ Քիչ առաջ խոսում էի այն մասին, որ երաժշտական աշխարհը մի քիչ փոխվել է եւ չես հասկանում ինչն է մատուցվում որպես հայկական ազգային մաքուր երաժշտություն եւ ինչն է իրականում հայկական մաքուր ազգային երաժշտություն, ովքեր լսել են իհարկե հասկանում են, բայց նոր սերունդը, ում համար այն ինչնչում է ցավոք սրտի։ Ցավոք սրտի, այն ինչ ասում են, մի քիչ չի հասկանում եւ անցալում է հայկական արժեքավոր մաքուր երաժշտությունը, մի բան, որը ընդհանրապես ոչ մի կապ չունի ոչ ճաշակի հետ, ոչ հայկականության հետ, ոչ էլ երաժշտության հետ իրականում, եւ շատ գովելի է ու շատ, այսպես ասեմ, օգտակար է, որ կան այնպիսի մարդիկ, ովքեր պահում են մեր ճիշտ հայկական երաժշտությունը։ Ես ինքս այսօր շատ մեծ հաճույք ստացա բոլոր երգերը կուլիսներից լսելով։ Այսքանով ես իմ խոսքը կավարտեմ։ Հայր, միացեք, բոլոր մասնակիցները բեմում են ձեր ծափարությունների ներքո։ Շնորհակալություն ձեզ, որ այս երեկոն մեզ հետ եք։ Կհանդիպենք։